Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի վերաբերյալ ասելիքի զգալի մասը պարոն փոխնախարարը արդեն նշեց, ես ուղղակի հավելեմ, որ այս գործակալության Եվրաջաստի հետ համագործակցության համաձայնագիր, բացի ԵՄ-ի անդամ երկրներից, կնքել են նաև ԵՄ-ի անդամ չհանդիսացող 13 պետություններ և համաձայնագրի վավերացումից հետո Հայաստանը կլինի 14-րդ նման պետությունը, 13-ի շարքում են այնպիսի պետություններ, ինչպիսիք են ԱՄՆ-ն, Նորվեգիան, Շվեյցարիան, ԵՄ-ի անդամության թեկնածության մի շարք երկրներ, ինչպես նաև կան ԵՄ-ի անդամության թեկնածուի կարգավիճակ ունեցող մի քանի երկրներ, որոնք դեռ չեն միացել այս համաձայնագրին, սակայն ահա Հայաստանը միանում է, սա ևս մեկ ապացույց է այն հարցի, որ կառավարությունը և իշխող մեծամասնությունը հաստատունքայլերով առաջ են շարժվում եվրոինտեգրման ճանապարհով, ահա նման համաձայնագրերն են իրական եվրոինտեգրումը, ոչ թե ուղղակի եվրոինտեգրման մասին ամպագորգոր ելույթները, ես հիշեցնեմ, որ համաձայնագրի վավերացումից հետո Հայաստանը Եվրաջաստում նշանակելու է համակարգող դատախազ, ով դառնալու է Եվրաջաստի, այսպես է կոչվում, կոլեգիայի անդամ, այսպես ասենք, դատախազական կոլեգիայի անդամ, և օժտված է լինելու համապատասխանաբար ԵՄ-ի անդամ չհանդիսացող երկրների համար սահմանված բոլոր իրավունքներով, նախաքննական և դատաքննական փուլում, տեղեկատվություն է հայցելու և սահմանված կարգով ստանալու ԵՄ-ի անդամ երկրների իր գործընկերներից, ինչպես նաև Հայաստանն է արդեն պարտավորվածություն ստանձնում նմանատիպ տեղեկատվություն տրամադրել իր գործընկերներին դրա անհրաժեշտության դեպքում։ Սա շատ կարևոր քայլ է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, և մենք շարունակելու ենք այս նույն ճանապարհով, ես հիշեցնեմ, որ ընդամենը ամիսներ առաջ նաև Եվրոպոլի հետ համաձայնագիրը վավերացվեց ազգային ժողովում, նման նույն տեմպերով մենք շարունակելու ենք զարգացնել հարաբերությունները Եվրամիության մյուս բոլոր ինստիտուտների և գործակալությունների հետ, հերթով, կարգով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։